Էստեղ եք, եկեք, լավ, եկեք ես ձեզ կեր կտամ, եկեք, արի, ահա, կերեք, Սիրունիկ, արի լուս, ոնց ես, լավ ա Սիրունիկը, հա, Սիրունիկ, չգիտեմ, էս փայլնով արե, համբերի, հիմա քեզ էլ կտամ, սա կերը, ճիշտն ասած, հիմնականը չունեն այս պահին, սա եմ պատվիրել, որպեսզի կենդանիները սոված չմնան, մինչև կստանան խանութում իմ մշտական գնվող կերը։ Արի, Սիրունիկ, հիմա։ Դուք էդտեղ կերեք, խելոքներս, հա, հա, խելոք կերեք, ձեզ ոչ մեկ չի անհանգստացնում։ Սիրունիկ ջան, դու էլ էդտեղ կեր։ Ահա, սա եմ այսօր վերցրել, մի փոքր թանկ է, մինչև կստանա խանութը հիմնական կերը, քանի որ կենդանիներս, ինչպես նշեցի, չեն կարող սոված մնալ։ Հիմա կտանեմ, տեսնեմ սա ինչպես են ուտում։ Ինչպես ասում են, դրսի սոված շներն ուտում են ամեն ինչ։ Հա, հա, Սիրունիկ, առանց նեղացնելու հենա քոնը։ Կեր ու մի չարություն արա, եղա՞վ։ Նույնա, նույնա, սիրունս։ Այ, Սիրունիկ, Սիրունիկ։ Արջուկն ու սպիտակն են եկել հասել էստեղ։ Դուք գնացիք ձեր մոտ, ես գալիս եմ։ Գալիս եմ, իրենք թող ուտեն։ Էն մյուսն էլ այնտեղ ա։ Դուք գնացեք, գալիս եմ, սպիտակ, որ դեղդ խմացնեմ։ Սպիտակս գնացինք, գնացինք, արջուկս գնացինք։ Դուք էստեղ կերեք, հա? Հա, սիրունիկս։ Պուպուշս կերեք։ Եկեք, եկեք, հա։ Սևուկ ջան, դու էլ էդտեղ ես սպասում։ Դե գնացինք ձեր մոտ, գնացինք ձեր մոտ, ձեր մոտ, ձեր մոտ, արի, արի, էսպես են գնում, արի։ Ու ոչ մի նշանակություն չունի, որ նրանք վախկոտ շներ են, մեկը դիմացիցս ա, մեկը կողքիցս, մեկը հետևիցս ուղեկցում են։ Չէ, սպիտակ։ Վերքը ինչպես ա, այսօր էլ ես, չէ, խելոք խմելու դեղը, չէ՞։ Արի, արի, սևուկս։ Կամ հավասար, չգիտեմ։ Իրականում համարժեք, գրեթե համարժեք կերեր են թվում նույն ֆիրմայի։ Հա, հա, Միկի, հիմա քեզ էլ կբերեմ մի քիչ։ Կապ չունի, որ կերը մի քիչ սուղ ա։ Ես հա մի հատ սպիտակի դեղը խմացնեմ։ Հա, հա, կեր, Միկի, քեզ չեմ մոռացել, հանգիստ կեր։ Այ, Միկի, Միկի։ Արջուկ, էլի չարություն ես անում, հենա քոնը։ Գնա քոնը կեր։ Վայ, հեսա քոնը։ Ինչ ես գնացել սպիտակին ուտում, գիշ։ Կեր, սպիտակ, դու քոնը կեր, դու էլ քոնը, սևուկ, վերջ։ Կերեք ու լավ մնացեք։ Դեղը խմեց սպիտակը, վերքն արդեն կարծես թե լավանում է։ Կեր։ Կեր, սպիտակս։ Առանց այն էլ ռիսկայնություն եմ անում այստեղ լցնելով, կեր։ Վերջ։ Օրցուկին մեկ է կապեցի, որովհետև մուլտի կլինի, դու քո մոտ անցնես, պարտադիր ա շների կողքը։ Չնայած շունիկները իրենց չեն վնասում, բայց քանի որ այնտեղ աշխուժություն էր, այն փակված շունը նույնպես հաչում է, ես վստահ եմ, որ որձուկը չէր դիմանա սադրանքին ու կվազեր ու ստիպված ավելի ապահով լինելու համար կապեցի։ Խելոք։ Ահա, հաչեց։ Կինը չվախեցավ, ասեց կորի, կորեցին։ Հա, պուպուշս, էն ո՞վ ա այնտեղ։ Մինչ ես կատուներն եմ նկարում, սրանք ինձ բրդում են հետևից։ Ասենք, որ բրդում եք ինձ, ինչ։ Հետո, հետո, հետո։ Լավ, վերջացրու, վայ, Բրաուն։ Խելոք մնա, հիմա մտնում եմ փիսիկների մոտ, գամ, վերջացրեք, ամոթ ա։ Կռիվ մի արեք իրար հետ, խելոք կերեք, երկու հատ ա, ի դեպ, կարող եք ամեն մեկդ մի ամանից, չէ, իրանք նույն ամանից պիտի ուտեն, սա էլ ջուրը, այսօր միայն չոր ա, կերեք ու խելոք։ Արի, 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 Լունտիկ, բան չեմ անում, վայ, ինչ մի թռար, դե կերեք, պուպուշներս։ Բացի մի քիչ բլեքին սիրեմ։ Վերջ, այսօր Սա ա, գնացեք կերեք, այսօր ճաշիկ չունեմ։ Մալին, մի տենց նեղված նայի։ Վայ, բրավո, սպասի մի հատ է Մալինային սիրեմ, ինչ նախանձ տղա դուրս եկար։ Հա, ջան։ Ջան։ Ուխ, ուխ, ուխ։ Պուպուշս։ Կերեք։ Տեսնեմ որն եք ավելի լավ ուտում, Նատ։ Նորը թե հին։ Կարծես թե հավասար եք ուտում, հա։ Տարբերություն չկա ձեզ համար։ Դե լավ, կերեք, նայել տանը մյուսներին տամ, դրսում սպասում են։ Ինչ որ մեկը բողոքում էր ու ջղայնությունից ոտիկների մատիկներն էր կրծում։ Հա։ Դե խմի, խմի գնանք։ Գնացինք, Ավրորա, արի։ Դե դու գիտես։ Գնացինք, Զաբել։ Վերջ, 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 հանում եմ։ Հասել ենք տեղ, ուրեմն հանում եմ։ Վերջ։ Նստել եք։ Եղավ, հիմա ջուրը լցնեմ, կերը բերեմ։ Սա էս էն պահն ա, որ, ինչպես ասում են, խանգարել պետք չէ։ Ուտում են։ Նստել եմ, սպասում եմ ուտեն, որովհետև շատ հաճախ ես դուրս եմ գալի, հետևիցս գալիս են, դրա համար սպասում եմ ուտեն։ Ինչպես միշտ Զաբելը պառկած ա ուտում, դե Ավրորան ուտում ա, ворցուկը իր տեղում ա ուտում, մի խոսքով բոլորը ուտում են։ Արդեն նաև սանրվելու սեզոնն է սկսել ու յուրաքանչյուրին մի քիչ սանրեցի, մի անգամից Զաբելն եկավ, բաթե ինձ։